ընդհանրապես Հայաստանի ամենատխրահարճակ դատավորներից մեկն է, բայց ես չեմ կարծում, թե անձնական խնդիր է, համակարգի խնդիր է, այստեղ նույնիսկ մնացական Մարտիրոսյանը չի նստած, այստեղ նստած է Սերժ Սարգսյանը, ուղղակի այդ կերպարով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից ժամանակին տխրահռչակ որակված դատավոր մնացական Մարտիրոսյանն այսօր 2 ամսով կալանավորեց դպրոցական Դավիթ Մինասյանին, հարուցելով հանրության վրդովմունքը։ 63-ամյա Մարտիրոսյանը, որ դատական համակարգում է գրեթե 30 տարի, բոլոր իշխանությունների օրոք աչքի է ընկել քաղաքական դատավարությունների ընթացքում իր կայացրած իշխանահաճո վճիռներով եւ ընդդիմադիր գործիչներին մեծ պատժաչափերով ազատազրկելու որոշումներով։ Մնացականյանի թերևս առաջին աղմկահարույց գործը 2000-ականների սկզբին էր, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման շրջանում։ Պապլավոկում Պողոս Պողոսյանին ծեծելով սպանելու մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի թիկնապահի Կուկու Մականնով Աղամալ Հարությունյանի գործը քննում էր մնացական Մարտիրոսյանը։ Հենց նրա որոշմամբ Աղամալ Հարությունյանը անզգույշ սպանության որակմամբ դատապարտվեց պայմանական ազատազրկման, այսինքն չազատազրկվեց։ Հայաստանի Հանրապետության Քրեական օրենսգրքի 41 հոդվածի կիրառումով նշանակված պատիժը համաստանյալ Աղամալ Անանի Հարությունյանի նկատմամբ պայմանականորեն չկիրառել։ Մնացական Մարտիրոսյանի քննած այս գործը վերաբացվեց 20 տարի անց վարչապետ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք։ Նույն մնացական Մարտիրոսյանն էր, որ 2006-ին, այսինքն Ռոբերտ Քոչարյանի իշխանության օրոք ազատազրկման դատապարտեց մի շարք ընդդիմադիր գործիչների, ներառյալ Շուշիի առանձնակի գումարտակի հրամանատար ընդդիմադիր գործիչ Ժիրայր Սեֆիլյանին ապօրինի զենք պահելու մեղադրանքով։ Սեֆիլյանն այն ժամանակ Մարտիրոսյանի վճռից հետո ասել էր՝ սա դատարան չէ, սա թատրոն է։ Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման օրոք 2006-ին մնացական Մարտիրոսյանը քննում էր նաև Ժամանակ Երևան թերթի գլխավոր խմբագիր, իշխանության սուր քննադատ Արման Բաբաջանյանի գործը, դատապարտելով նրան 4 տարվա ազատազրկման զինվորական ծառայությունից խուսափելու համար։ Երկարամյա փորձով դատավորն արդեն 2008 թվականին առանցքային դերակատար դարձավ Մարտի 1-ի գործով։ Հենց մնացական Մարտիրոսյանին մակագրվեց Մարտի 1-ի արյունարի իրադարձություններից հետո ընդդիմության առանցքային գործիչների դատավարությունը, որը ստացել էր 7-ի գործ անվանումը։ Նրանց թվում էր նաև նախկին արտգործնախարար Ալեքսանդր Արզումանյանը, ով այժմ Լեհաստանում Հայաստանի դեսպանն է։ Իդեպ այն ժամանակ ամբաստանյալի աթոռին նստած Արզումանյանը, ինչպես նաև մյուս ընդդիմադիր գործիչները, որոնց թվում էր նաև Փաշինյանի այսօրվա թիմակից Սասուն Միքայելյանը, ի նշան բողոքի ոտքի չէին կանգնում, երբ դատարան էր մտնում մնացական Մարտիրոսյանը։ Ապօրինությունների հետ կապված դուք կամայական որոշումներ եք կայացնում, ողջարելով օրենքը, որի առումից հանդգնում եք հանդես գալ, սա հստիություն է։ Մնացական Մարտիրոսյանի կողմից զանգվածային անկարգությունների համար մեղավոր ճանաչված անձինք արդեն Փաշինյանի իշխանության օրոք արդարացվեցին, իսկ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը արձանագրեց, որ դատավոր մնացական Մարտիրոսյանը իր վճռով խախտել է խոսքի եւ խաղաղ հավաքների մասնակցության ազատության իրավունքը։ Նույն մնացական Մարտիրոսյանն էր, որ Սերժ Սարգսյանի իշխանության օրոք 2010-ին 7 տարվա ազատազրկման դատապարտեց նաև այսօրվա վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նրան մեղավոր ճանաչելով 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների ժամանակ զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեջ։ Նիկոլ Փաշինյանին մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության Քրեական օրենսգրքի 2020 հոդվածի առաջին մասով նախատեսված անցալքում, որ դատապարտել ազատազրկման 7 տարի ժամկետով։ Այս դատավճռից հետո Նիկոլ Փաշինյանը Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկից հայտարարություն տարածեց, մնացական Մարտիրոսյանին անվանելով խամաճիկ։ Մնացական Մարտիրոսյանի կայացրած դատավճիռը հերթական անգամ ապացուցում է իմ դեմ հարուցված քրեական հետապնդման քաղաքական բնույթը։ Խամաճիկային դատարանը հանցագործ դատախազությունը ապօրինի իշխանություններն ի սկզբանե որոշել են ինձ բանտում պահել։ 2014-ին, այսինքն կրկին Սերժ Սարգսյանի նախագահության օրոք դատավոր մնացական Մարտիրոսյանը հանրությանը ցնցեց իր մեկ այլ որոշմամբ։ Նա 6 տարվա ազատազրկման դատապարտեց «Ես սկսում եմ հեղափոխություն» կարգախոսով բողոքի ակցիա անցկացրած Շանթ Հարությունյանին խուլիգանության համար, իսկ նրա 14-ամյա որդուն անչափահաս Շահեն Հարությունյանին մնացականյանը դատապարտեց 4 տարվա ազատազրկման, որը հետո փոխարինվեց պայմանականով։ Մնացական Մարտիրոսյանը շարունակեց արդարադատություն իրականացնել նաև 2018-ի հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք, այս անգամ արդեն հաջողությամբ քննելով նախկինների դատավարությունները։
Նրանց շարքում էր նաև ԵԿՄ նախկին նախագահ Սերժ Սարգսյանի առաջնորդած Հանրապետականի պատգամավոր Մանվել Գրիգորյանը։ Մարտիրոսյանը հրաժարվում էր փոխել նրա խափանման միջոցը։ Գրիգորյանին ազատեցին կալանքից միայն այն բանից հետո, երբ նրա վիճակը խիստ վատթարացավ։ Ամբաստանյալ Մանվել Գրիգորյանի նկատմամբ կիրառված խափանման միջոց կալանավորումը փոխել խափանման միջոց չհեռանալու մասին ստորագրությամբ։ Ավելի ուշ արդեն դատավոր մնացական Մարտիրոսյանը մերժում էր Գրիգորյանին Ֆրանսիա տեղափոխելու եւ այնտեղ բուժումը շարունակելու փաստաբանների միջնորդությունը։ Մարտիրոսյանը նշում էր, թե դատարանին որևէ ապացույց ներկայացված չէ այն մասին, որ Գրիգորյանի վիճակի վատթարացումը ուղղակիորեն կապ ունի արտերկրում հետազոտություն չանցնելու հետ։ Մնացական Մարտիրոսյանը չհասցրեց ԵԿՄ նախկին նախագահին ազատազրկման դատապարտել 2018-ին ապօրինի զենք պահելու եւ յուրացումների համար կալանավորված Մանվել Գրիգորյանը 2020-ի նոյեմբերին մահացավ։ Իդեպ դատավոր մնացական Մարտիրոսյանը հայտնի է ոչ միայն իր աղմկահարույց վճիռներով, այլև տարբեր ընդդիմադիր գործիչներին կալանավորելու վերաբերյալ նախաքննական մարմնի միջնորդությունը բավարարելով։ Օրինակ 2020-ին նա բավարարեց ԱԱԾ միջնորդությունը եւ 2 ամսով կալանավորեց ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանին։ Դրանից առաջ Ծառուկյանը խիստ քննադատել էր Փաշինյանին, ասելով, որ նրա կառավարության 100%-ը պետք է փոխվի։ Կարճ ժամանակում ամեն ինչ իր տեղն է գալու եւ այս պատվեր կատարողները տես ձեր ներկայացան պատասխան են տալու ենք ապրում են այս երկրում։ 2021-ին մնացական Մարտիրոսյանը բավարարեց նաև փողերի լվացման եւ կաշառք ստանալու մեջ մեղադրվող նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանին կալանավորելու քննիչի միջնորդությունը։ 2022-ին արդեն դատավոր մնացական Մարտիրոսյանը քննում էր իշխանությանը սուր քննադատող պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի խափանման միջոցի հարցը։ Ազգային թշնամանք հրահրելու մեղադրանքով շուրջ 2 ամիս կալանքի տակ գտնվող Գրիգորյանը սակայն հենց դատարանի դահլիճում էլ մահացավ։ Արմեն Գրիգորյանի մահվանից հետո մնացական Մարտիրոսյանը նրան հետմահու մեղավոր ճանաչեց։ Չնայած իրավապաշտպանների, փաստաբանների եւ նախկին ու ներկա անդիմադիրների քննադատություններին, դատավոր մնացական Մարտիրոսյանը ոչ միայն շարունակում էր գործունեությունը, այլև պաշտոնեական առաջխաղացումներ ունենում։ Մինչդեռ հեղափոխությունից հետո դեռևս 2019-ին վարչապետ Փաշինյանը վստահեցնում էր, կոպիտ խախտումներով որոշումներ կայացրած դատավորները պետք է հեռացվեն պաշտոններից։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումներով հաստատված քաղաքացիների իրավունքների կոպիտ խախտումներով դատավճիռների հեղինակ բոլոր դատավորները պետք է հրաժարական տան, հեռանան կամ հեռացվեն պաշտոններից։ Եվրոպական դատարանի վճիռներով խախտումներ թույլ տված դատավոր մնացական Մարտիրոսյանը ոչ միայն չավարտեց իր կարիերան, այլև 2022-ին ընտրվեց նորաստեղծ հակակոռուպցիոն դատարանի դատավոր։ 2023-ին նախագահի հրամանագրով մնացական Մարտիրոսյանը նշանակվեց Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի նախագահ, համակարգելով 60 դատավորների աշխատանքը։